Կայացել է երրորդ ուժի ձևավորման շարժման համագումարը, որին ներկային եղել քաղաքական տարբեր ուժերի ներկայացուցիչներ։ Ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժման գործադիր կոմիտեի անդամ Սիմ կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանն իր ելույթում կարևորել է Հայաստանի Հանրապետությունում շտապ իշխանապահության անհրաժեշտությունը։ Մեր երկրի, մեր սերունդների, մեր երեխաների ապագան։ Որպեսզի չթողնենք, որպեսզի ինչ-որ մարդիկ պատահական փողոցի տրեխներով իշխանությունը զավթելուց հետո սկսեն մեր հողերը աջ ու ձախ բաժանել, սկսեն մեր արժանապատվությունը ոտնահարել։ Երրորդ ուժի հիմնադրման միջոցառմանը ելույթով հանդես է եկել նաև վերածնվող Արցախ շարժման համակարգող Անաստաս Իսրայելյանը, նա իր ելույթում անդրադարձել է հայի ու Հայաստանի ոտնահարված արժանապատվությանը։ Մենք պատմություն ունենք, եղերն ունենք, դաժան ժամանակահատվածներ ունենք, ամեն մեկս չեք պատկերացրել, որ կգա մի ժամանակահատված, ազգի մեջից կծնվի մի սրիկա ազնվորություն, որ բոլոր հակառակ պրոցեսները մեր պատմության մեջ, որ եղել է պարտության առիթ, եղել է այս ձևի ազնվորությունների դերակատարությունով։ Երրորդ ուժի ձևավորումը անհրաժեշտ է և հասարակական պահանջ, միջոցառմանը նման կարծիք է հայտնել ՀԱՊ կուսակցության փոխնախագահ Աշխեն Սումբուլյանը։ Հարվածի տակ է մեր ազգային արժեքները, սրբությունները, մշակույթի պատմությունը, հայ առաքելական եկեղեցին և հայոց հաղթանակած բանակը, անգամ սպառնալիքի տակ է մեր անկախության հռչակագիրը։ Ես կարող եմ շատ երկար թվարկել բոլոր այն մարտահրավերները, որոնց առջև այսօր կանգնած ենք, բայց ինձ թվում է բոլորս հիանալի գիտակցում ենք, թե որոնք են դրանք։ Այսօր աշխարհում ձևավորվում է նոր բազմաբևեռ աշխարհակարգ, և մենք պարտավոր ենք ճիշտ կողմնորոշվել, ելնելով մեր ժողովրդի և մեր պետության շահերից։ Մարդկանց միավորման ու ազգային արժեքների վերականգնման նպատակ ունի այս ժողովը, ըստ Անուշ Կինոսյանի, սա պիտի ցույց տա, որ հայը բիոզանգված չէ, ինչպես փորձում են ներկայացնել բոլոր իշխանությունները։ Մենք այսօր այստեղ հավաքվել ենք, որպեսզի ցույց տանք մեր ուժը, մեր հավաքական կերպարը, որը երկու բառով կոչվում է երրորդ ուժ, և երրորդ ուժը ես եմ, դու ես, բոլորս ենք։ Քաղաքական միավորման կազմավորման միջոցառմանը ներկա էին նաև ազգի ձայնը կուսակցության նախագահ Հերմես Տրոպյանը և մի շարք այլ քաղաքական դեմքեր։ Սեդամակարյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։